Ես հարցից պատճառում եմ տղա ինտերնետանիցի։ Մենք ձեզ համար անակնկալ ենք պատրաստել։ Ձեր որդին այսօր այստեղ է։ Ես հուսով եմ, որ դուք այս երեկո գոնե մեր տաղավարում կհասկանաք իրար։ Հանեց շպրտեց դուց, ասեց ոստեղ հույրանոց չի։ Փողոցի մեջ դուրս էր գալիս, գոռում էր։ Երիտասարդը պարտավոր է եւ հաշտվելի մոր հետ, եւ երեխաների մոր հետ։ Հարցը ծեծել է մամային, դռան դեմը։ Բույր կնոջը, ես երբեք չեմ ների նման կնգամ։ Տան տղամարդը մեղավոր է միշտ։ Կրակն ընկան, որ ես դի ենք ընդել։ Ճշմարիտ կուրություն, 3 տարի անց մայրը հանդիպում է սեփական որդուն կիսապած լուսամուտների տաղավարում։ Այսօր երեկոյան բաց չթողնեք երկրի գլխավոր թոքշոուն։